Ծիտը Լինում է չի լինում մի ծիտ, մի անգամ էս ծտի ոտը փուշ է մտնում, դես է թռչում, դեն է թռչում, տեսնում է մի պառավ փետի է ման գալի, թոնիր վառի, հաց թխի, ասում է. Նանի ջան նանի, ոտիս փուշը հանի, թոնիրդ վառի, ես էլ գնամ քուջուջ անեմ, գլուխս պահեմ։ Պառավը փուշը հանում է, թոնիրը վառում։ Ծիտը գնում է ետ գալի, թե իմ փուշը ետ տուր ինձ։ Պառավն ասում է. փուշը թոնիրն եմ գցել։ Ծիտը կանգնում է, թե իմ փուշը տուր, թե չէ դես թռչեմ, դեն թռչեմ, լոշիկը տառնեմ, դուրս թռչեմ։ Պառավը մի լոշ է տալի։ Ծիտը լոշն առնում է, թռչում։ Գնում է տեսնում, մի հովիվ անհաց կաթն է ուտում։ Ասում է. հովիվ ախպեր, կաթն ինչու ես անհաց ուտում։ Այ լոշը առ, կաթնի մեջ բրդի, կեր, ես էլ գնամ քուջուջ անեմ, գլուխս պահեմ։ Գնում է ետ գալի, թե լոշս տուր։ Հովիվն ասում է. կերա։ Չէ, ասում է, իմ լոշը տուր, թե չէ դես թռչեմ, դեն թռչեմ, գառնիկը տառնեմ, դուրս թռչեմ։ Հովիվը ճարահատած մի գառն է տալի, առնում է թռչում։ Գնում է տեսնում, միտեղ հարսանիք են անում, մսացություն են, որ մորթեն։ Ասում է. ինչ եք մոլորել, այ իմ գառն առեք, մորթեցեք, քեֆ արեք, ես էլ գնամ քուջուջ անեմ, գլուխս պահեմ։ Գնում է ետ գալի, թե իմ գառը տվեք։ Ասում են. մորթել ենք, կերել, որտեղից տանք։ Սա կանգնում է, թե չէ, իմ գառը տալիս եք տվեք, թե չէ դես թռչեմ, դեն թռչեմ, հարսին առնեմ, դուրս թռչեմ։ Ու հարսին առնում է, թռչում։ Գնում է, գնում է տեսնում, մի աշուղ մի ճամփով գնում է։ Ասում է. աշուղ ախպեր, առ ես հարսին պահի քեզ մոտ, ես էլ գնամ քուջուջ անեմ, գլուխս պահեմ։ Գնում է ետ գալի, աշուղի առաջը կտրում, թե իմ հարսը ինձ տուր։ Աշուղը ասում է. հարսը գնաց իրենց տուն։ Սա թե չէ, իմ հարսը տուր, թե չէ դես թռչեմ, դեն թռչեմ, սազիկը տառնեմ, դուրս թռչեմ։ Աշուղը սազը տալիս է իրեն։ Սազն առնում է, ուսը գցում, թռչում, միտեղ նստում է, սկսում է ածել ու ճվճվալով երգել. Ծնգլը մնգլը, ծնգլը մնգլը, ծնգլը մնգլ, ծնգլը մնգլը, ծնգլ մնգլ, փուշիկ տվի, լոշիկ արա, լոշիկ տվի, գառնիկ արա, գառնիկ տվի, հարսիկ արա, հարսիկ տվի, սազիկ արա, սազիկ արա, աշուղ դարա, ծնգլը մնգլ, ծիվ, ծիվ, սազիկ արա, աշուղ դարա, ծնգլը մնգլ, ծիվ, ծիվ։ Մին էլ հանկարծ սազը վեր ընկավ, ջարդվեց, ծիտը թռավ գնաց, հեքիաթն էլ վերջացավ։